Երբ հայտ ենք ներկայացնում մասնակցելու հունիսի 7-ին հերթական խորհրդարանական ընտրություններին, մեր նպատակը ամենևին էլ մանդատներ ունենալը չէ։ Մանդատները կամ պարլամենտում լինելը մեր համար ընդամենը միջոց է։ Պարլամենտում լինելը մեզ տալու է հնարավորություն լինել այն առողջ ծիլը, որը կճեղքի այս փոխհամաձայնեցված խմբիշխանությունը, եւ ունենալով ինստիտուցիոնալ պարլամենտական հարթակ, մեր օրակարգը, մեր գաղափարները շատ ավելի լսելի դարձնել եւ պրոցեսը ավելի երկրաչափական պրոգրեսիայով ընդլայնել։ Այս ընթացքում մենք որևիցե մեկի հետ դաշինք չենք կազմելու։ Պարլամենտում լինելու ժամանակ մենք որևիցե մեկին մեր քվեները որևիցե պարագայում չենք տալու, որովհետև մեր քվեները մենք բացարձակապես ստանալու ենք քաղաքական այս համակարգը ճեղքելու օրակարգը սպասարկելու համար եւ հայկական պետության եւ պետականության սկիզբը դնելու համար։ Այս ճանապարհը չափազանց դժվար է, իրագործելի, բայց միևնույն ժամանակ խիստ պատվաբեր։ Ինձ շատ հաճախ հարցնում են, ասում են, իսկ դուք հավատում եք, որ կունենաք հաջողություն։ Ես ասում եմ, ոչ թե հավատում եմ, այլ ես գիտեմ։ Դրանք շատ տարբեր են։ Երբ ես ասում եմ գիտեմ, դա չի նշանակում, որ ես տառապում եմ մեծամտությամբ։ Դա նշանակում է այն, որ ես գիտեմ մի պարզ աստվածային կամ տիեզերական ճշմարտություն։ Եթե մարդը եւ խումբը, ում միմյանց կապում է գաղափարը եւ ապագայի նկատմամբ հստակ տեսլականը, անում է այն, ինչի կրողն է եւ ինչին իրապես հավատում է, տեսականորեն անգամ հնարավոր չի, որ այդ նպատակին նա չհասնի։